Կերամա Մարացի ընկերության նորաբաց խանութ սրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա Մարացի ամենամեծ խանութ սրահը Դավիթ անհախտի 6-ում։ Վիտամինակումն է շանթի եթերում, ես ուզում եմ միանգամից ասել մեր սիրելի հյուրերին և ներկայացնեմ ձեզ և այսպես բարձր ծափարություններ Շիրակ ֆուտբոլային ակումբ։ Ներկայացնեմ տղաների կազմը Արթուր Հարությունյան, Աղվան Դավոյան, Գևորգ Հովանիսյան, Արտյոմ Միքայելյան, Անդրանիկ Բարիկյան, Կարեն Մուրադյան, Դավիթ Մարիկյան, Նորայր Աբրահամյան։ Բարի երեկո տղաներ։ Բարի երեկո տղաներ, ինչպես եք։ Լավ, դուք ոնց եք։ Խոսի մեզ հետ Արտուրը Հարությունյան։ Այո։ Այո։ Դուք ձեր թվում ունեք նաև մարզիկներ, որոնք արտասահմանից են եկել, չէ՞։ Հա։ Այստեղ չեմ նկատում։ Չէ, ճիշտն ասած իրանք չեկան, երևի խնդիրը նրանում է, որ չէին հասկանա հայերեն, տենց հետո։ Ընդհանրապես չեն խոսում հայերեն։ Չէ։ Մի քիչ գոնե չեն խոսում։ Մի քիչ դե հա, տենց առավոտ շուտ որ տենում ենք, այդ վաղ բարով։ Բարը։ Բայց ոնց եք որ ասել, լեննականի ակցենտով, թե։ Հա, պատկերացեք լեննականի ակցենտով են խոսում։ Ինչ խեք։ Հա, ունենք սևամորտ, որ իրոք ամեն առավոտ տնորից ասում է ինչ խեք։ Որտեղից է այդ սևամորտը։ Կոտ-դիվարից։ Աֆրիկայից։ Ահա։ Հա, հետ եղել է, որ իրան ասեք, արեր տան քյալա ուտենք, ինքն էլ ասել է այսա կանի գնամ Աֆրիկա, տես մարդու քյալա են բերում։ Չի եղել։ Ճիշտ ասած ես որ Երևանից եմ տենց, ինձ էլ են միշտ տենց ասել, բայց քյալա ուտենք մարդու։ Բայց դու էլ չես գնացել։ Մի անգամ գնացի ու տենց գնում եմ միշտ։ Լավ տղաներ, մոտավորապես ժամկետ կա երբեք գնալու, որ եթե չեմ ինչքանով մենք տեղյակ ենք, փետրվարի 15-ին արդեն այդ հանդիպումը պետքա կայանա, ու երևի փետրվարի 10-ից այնտեղ պետքա լինենք։ Շատ լավ։ Իսկ լավ կարող եք ասել, ինչու են մեզ մոտ հիմնականում քիչ մարդիկ գալիս ստադիոն ֆուտբոլ դիտելու։ Չէ, օրինակ ես համաձայն չեմ այդ միտքի հետ, երևի դուք նկատել, օրինակ ես շատ եմ տեսել մարզադաշտում։ Ինչպես։ Ես այդ քչերից եմ։ Չէ, ես որ հավաքական եմ, որ հանդիպումը լինում է, ինձ թվում է մարզադաշտում դաժե տեղ չի լինում։ Հա, հավաքականը հա, տենց լինում է, իսկ լինում է հենց որ հավաքականը չի լինում, ակումբային խաղեր է լինում, քիչ մարդիկ են գալիս։ Ինչու՞ն է խնդիրը։ Կարող է ստադիոնն է մեծ, մի 20 հոգանոց ստադիոն լինի կլցի։ Չէ, տենց խնդիր չկա, հիմա նորմալ է։ Մի բան եմ ուղղակի ձեզ ուզում առաջարկել, մենք վիտամինով միշտ գնում ենք ֆուտբոլ ենք խաղում, ունես չի որ շատ լավ ենք խաղում, բայց դե մենք վերոնցով կիսվում ենք, խաղում ենք։ Մենք կարող ենք ձեզ հետ օրինակ խաղալ։ Հա, խիչ։ Բայց որպեսզի մի քիչ արդար լինի, գիտենք որ դուք ուժեղ եք, մենք փոխվենք դարպասապահներով, ձեր դարպասապահը գա մեր դարպասները պահի։ Հա, ես մեր դարպասապահն եմ, ես կամ ձեր մոտ, հա, տենց։ Գազ մեր դարպասները պահես, որ մի քիչ արդար լինի։ Վաչեն գա մեր թիմ, մեր դարպասապահի, տենց տեղափոխվենք։ Ո՞վ, մեր դարպասապահը Չարենցն է ճիշտ։ Չարենցը։ Մեր դարպասապահն է գա ձեզ մի քիչ խանք։ Հնարավոր է։ Հնարավոր է, քիչ է, հնարավոր է։ Իրոք լուրջ եմ հարցնում, որտեղ մենք շատ ենք ուզում։ Հնարավոր է։ Մեծ հաճույքով, մենք էլ, հա, ո՞նց է։ Կրվեք հիմա։ Անպայման, մենակ Ամերիկայից հետո, հա։ Մենակ Ամերիկայից հետո երկու հոգու հետ ենք խաղալ։ Որ ամբողջական լինի թիմը։ Դե լավ տղաներ, ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալություն, որ մեր հյուրն եք, ևս մեկ անգամ բարձր ծափարենք տղաներին։ Բրավո։ Անցնենք առաջ, մարդ ում կարծում եմ
ձեզից մեծամասնությունը Երևանի փողոցներում տեսել է եւ անտարբեր հաստատ չի անցել, դուք եկեք իրեն ներկայացնեմ, հետո անունը կտամ։ Տեսել եք ալեհեր մի ժամանակակից սիմպաթիչնի պապիկ ռոլիկներով, այսպես քշում է փողոցներով։ Ծափարեք Լևոնին։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Դուք մեր քաղաքի կոլորիտներից եք, ես այդպես եմ համարում, որովհետև իրոք մարդ չկա, որ անտարբեր անցնի, երբ որ ձեզ տեսնում է անվաճ շմուշներով, այսպես քաղաքով սահելիս։ Ինչպես ստացվեց, ինչպես դուք որոշեցիք, որ դուք ուզում եք միշտ լինել անվաճ շմուշներով, մենք չենք հանդիպում այդպես։ Դուք միակն եք, որ դա անում եք, ինչպես եկավ այդ գաղափարը, որ դուք ուզում եք։ Նախ ինձ ոչ միայն Երևան, այլ ողջ Թիֆլիսն է ճանաչում, ասեմ իմիջիալոց։ Ինչպես։ Չէ, Սայատնովան հիշեցի, էլի, ասում եմ ողջ Թիֆլիսն է ճանաչում։ Բայց դուք անվաճ շմուշներով եք եղել Թիֆլիս, ուզում եմ իմանալ։ Ես ամեն տեղ եմ եղել, ինձ թվում է ես անվաճ շմուշներով էլ հենց ծնվել եմ։ Սկզբից շմուշներն են եկել, հետո ես հետևից ունես մադրից եկել։ Լավ, հիմա ձմեռ է գալիս, դուք անվաճ շմուշներով էլի մնալու եք։ Ես ձմեռ եք զիմնի, լավ է։ Ձմեռ այնքան էլ չեմ ընդունում, որովհետև Հայաստանում, մանավանդ Երևանում շատ քիչ է ձյուն նստում։ Եթե նկատել եք, ես սահմանապահի պես սպիտակ շորեր եմ հագնում ու ձմեռը նորից էլի չմշկում եմ այսպես։ Իսկ հեշտ է ձմռանը։ Բարդ բան է իրոք։ Դե եթե ձյուն չկա, այո։ Ցուրտ չի լավ, ցուրտ չի։ Չէ, ցուրտ ես չեմ զգում, որովհետև ես կոփված։ ինձ լավ կոփել եմ, սառույցի մեջ միշտ պարկել եմ, ջների մեջ պարկել եմ, ձյունը հալել է, դուք էլ կարաք սովորեք, դժվար չի։ Ինչեւ գարուն պարկել եք դուք։ Հա լավ, պարկել եմ, հանեց։ Շատ լավ, քանի տարի է արդեն որ դուք անվաճ շմուշներով սահում եք մեր քաղաքով։ Կամ ընդհանրապես։ Եվ դուք մոռացկոտ եք, ես ասեցի, ես անվաճ շմուշներով ծնվել եմ։ Այսինքն տարեկան եք դուք։ Դե տարիք չունեմ, Երևանում որ հարցնում են միշտ քանի տարեկան ես ու ինչ երաժշտություն ես լսում, արդեն զզվացրել են այդ հացով իհարկե։ Միշտ ասում եմ 103 տարեկան ու սպիտակցի Հայկո Զուգ Երկ Պավարոտի հետ։ Մազերի բան հետ բռնասել եք, էլի ոնց է։ Միշտ այդ եմ ասում։ Շատ լավ, դուք ինչով եք զբաղվում, ձեր մասնագիտությունը, աշխատանքը կարող է նաև։ Դե կարող եմ հպարտանալ, որ չեսրանով չէ երկրորդով։ Ավարտել եմ Երևանի ոչ շքանշանակագիր ճարտարագիտական համալսարանը, կիբերնետիկայի բաժինը, բայց հպարտանում եմ նրանով, որ ընկերոջս հետ, որ արդեն Ամերիկայում այն տարիներին, որ ապրում էի Ամերիկայում, արել ենք մի հրաշալի գյուտ, որը կփոխի երևի աշխարհը։ iPhone-ը։ Դա օդը որպես էներգիայի լիակատար աղբյուր գյուտն է, որ մտնեք ինտերնետ կարող եք այնտեղ տեսնել, եթե Տակաշիկյան ազգանունը, մենք իր ազգանունով ենք դա արել։ Դա մի հրաշալի բան է։ Իրոք որ հետաքրքիրն է գործում է։ Ու հետաքրքիր, հա հիմա արդեն պատենտը ստացել ենք, բայց մի քանի միլիոն դոլար է պետք, որպեսզի արդեն լրիվ մտցնել կյանք։ Շուտով երբ որ բենզինը կվերջանա, նավթը կվերջանա, ինձ թվում է հենց դա էլ կլինի շարժիչ ուժը։ Ու հետաքրքիրն է, որ հիմնականում ես ողջորվել եմ դրանով նրանից, որ հիշել եմ Վիսոսկու խոսքերը, որ ասում էր, ինձ թվում է բոլորն ռուսերեն հասկանում են, օրիգինալով ասեմ, որ ասում էր «Я поле влюблённым постелю, пусть поют во сне и наяву, я дышу, и значит я люблю и значит я живу». Այդտենց ես գարատախտակին գրեցի, որ օդը սերը կյանք, հետո սերը հանեցի, դուս եկա, որ օդը կյանք է, ու սկսեցինք ընկերոջս հետ օդը հասախմել, այնքան սխմեցինք, որ ահա որ մեծ էներգիա ստացանք, մեծագույն օգտակար գործողության գործակից։ Իրոք ինձ թվում է սա միակ ճիշտ դեպքն է, որ բոլորս միասին կարող են գոռալ Լևոն, Լևոն, Իդեպ Լևոն ջան, գիտեք, այս գյուտի մասին, որ խոսեցիք, այդ ամեն ինչի մասին, որ խոսեցիք, մենք ինչ առիթով որ ձեզ հրավիրել ենք, դերվի ամենաաննշան բանն է, որ դուք ձեր կյանքում արել եք եւ պետք է աշկին գնեք։ Ինձ թվում է այս գյուտի մասին, երբ որ բոլորը տեղեկանան եւ այս գյուտը սկսի գործել, այն ինչի համար որ նա կոչված է լինել, մենք պետք է հպարտանանք ձեզնով եւ իրոք որտեղ կանգնենք, գոռանք Լևոն, Լևոն, Լևոն եւ ի նկատի ունենանք ձեզ։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ձեզ շնորհակալություն։ Ամբողջ քաղաքը ձեզ շատ սիրում է։ Իրոք եմ ասում։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Շնորհակալություն բոլոր մեր հյուրերին, մենք շարունակում ենք եւ միանգամից մուլտիվիտամիններ, վաչետիկո եւ արմուտ։
Բարերեկո։ Եվ սկսում ենք մեր մուլտիների շարքը, եւ այսպես առաջին մուլտիվիտամինը տաքսիստը։ Ազատ ես դերժան։ Հա ցավը տանը։ Սարայսի կյանք չի Բանգլադեշ, էսիշ վիճակ այս երկիրը չեն թողում մարդիկ բգներից այսպես բռները, իսկականիցը որն է ձերջան ես հարկային իմել են թազա սարկը բոջեբից խեղտում են չեն թողում մարդկանց, թե ես խի թող եկար, Սաստանից խի եկա ես, էսիշ վիճակ այս երկիրում են շրջը, ապա ռաստամոշկեն են տանգասնում, ռաստամոշկենը հիմեն ռաստամոշկեն, բա չեն թողում մարդիկ ապրեն, երիկա թողեք ապրենք։ Արա մերնև ջանի տարի դու քշի, դու լավ ես բողոքում, մերնև տարի։ Շարունակում եք մուլտիները և հաջորդ մուլտիվիտամին ուրեն պատկերացրեք ընդունելություն բուհերից մեկում։ Գևորգյան ոշմով եկավ, նել լերվեր չունեմ, մերժում եմ էդ։ Աբաս չէ, կտրում եք էդ, հավես չունեմ էլ արդեն ժամանակա չկա։ Հաջորդը, ով ուզում ալի, կտրում եմ էդ։ Հաջորդը ուրեմը։ Հաջորդը։ Բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան, բարև, դավայ տոմս քաշի, պատասխանի շուշուտ։ Ես ճիշտ ասած չեմ հասցրել պարապեմ։ Խի չես հասցրել պարապես։ Հղի եմ։ Հղի ես։ Հղի ես։ Էսի չա։ Էսի չա։ Էս ինչ բարձա։ Հայ, ես ինչ մեղք ունեմ, որ մարդս դոշակա։ Շարունակում ենք և հաջորդ մուլտիվիտամինը բակերից մեկում, արստիլը։ Ում ուս անգամ չմոտիկանա, սեղա։ Լավ են մոտիկանան եմ։ Արա չպրտ ես, արա։ Հեսում ես չպրտ ես։ Արա լավ եմ անում։ Ում ուս անգամ ես կես տեսա։ Չեք ամաչում արա, մի կուչի տղա է կարա, չեք ամաչում արա, մի հայացից է կարա, մի հայացից է կարա, չեք ամաչում արա, չես ամաչում արա, մի կուչից է կարա, մի կրվ է կարա, մի կուչից է կարա, մի հայացից տղա է։ Չեք ամաչում արա։ Մենք գիտենք, որ մի կուչից ենք, բա դու ով ես։ Ես ուղղակի խաղաղություն եմ սիրում, ես պարզապես։ Եվս մեկ մուլտիվիտամին, ուրեն պատկերացրեք ամենաշատ տատուիրովկեքով տղեն։ Հելնայ տատուիրովկեքս, հելնայ։ Սարություն ինչ է նշանակում։ Այս սարություն նշանակում է, որ հում կուտ եմ, Այս գելը, այս գելը նշանակում է, որ մենք մեր ընկերությամբ կամ հոշոտ ենք սաղին։ Այս թևի ջարդած ոտը ինչ անշանակում։ Այս ջարդած ոտը նշանակում է, որ այս ձեռով լյուբոյ ոտերը կջարդեմ ով շշկրվի։ Մեջքի տատուն, այս արծիվը ես։ Արծիվը նշանակում, որ աշկիրը կհանեմ այս չանչերով։ Լով է, բայց պոչուկիտ վրի ծաղիկ է ինչ անշանակում։ Այս պոչուկից վրի ծաղիկն է նշանակում, որ այս սաղ տատուիրովկեքը հեջ։ Հաջորդ իրավիճակ ունեմ պատկերացրեք պապիկի թաղման ժամանակ։ Վայ Մարջան, վայ, ես խիթողին մենակից գնացի, տաղաջան, վայ մերնեմ կյանքի ցավը տանեմ, պատենաս ես կասցնեմ էլի ամուսնանա, Մարջան, ես խիմելակ թողինից այ բալամ, ախ, նեց եմ ուզում կեզ գրգեմ պաչ է, Մարջան։ Տատի, դե գնա պաչի պապին, լավ գնա։ Չեմ ուզում մերնեմ ջանից, բայց ես կուզեմ պատածվեմ պաչ է։ Այ տատի ջան, այդ ցավը տանեմ, գնամ փաթաթվի քո ամուսինն ա եղե պաչի, մա տեսա արդեն հանելու ենք, էլի վեր կաց, գնա պաչի։ Չեմ ուզում։ Ինչի չես ուզում։ Գրիպ եմ կվարակ է։ Շարունակ մեկ մուլտիների շարքը, եվս մեկ մուլտիվիտամին ունեն պատկերացրեք աշխարհի ամենալավ տեսողություն ունեցող բժիշկը։ Բարև ձեզ բժիշկ։
Վարեզես։ Ճիշտ ասած, ես քանի օր գանգատների մեջ եմ։ Չեմ հասկանում, հետս ինչա կատարում, դիսկոմֆորտ այլի մոտս։ Չեմ հասկանում, այդ գանգատները որտեղից անեց վատ եմ զգում ինձ, բժիշկան ու չեմ կարում հասկանալ։ Հեսա կհասկանանք, մի հատ նստեք։ Շատ վատ եմ զգում։ Բացեք վերանը։ Մեծ լեզուն դուս հանեք։ Մեծ խորը շնչեք։ Մի վերքյան, լավ պարզա։ Ինչա բժիշկ։ Գեմարոյ։ Փոքր եւ միջին ընկերություններին Fastnet առաջարկում է հատուկ կորպորատիվ փաթեթներ ինտերնետի եւ միջազգային հեռախոսակապի համար 54 73 20 միացեք Fastnet ինտերնետին եւ ապահովեք ձեր ընկերության անխափան on-line աշխատանք։ Երաժշտական հաղորդման շրջանակներում բեմը արտակում են Չարենցը եւ Գարիկը։ Բարև ձեզ, եթերում է նվիրիր երգդ հաղորդումը եւ այսօր մեր տաղավարում ունենք շատ հետաքրքիր հյուր։ Դիմավորենք։ Բարև ձեզ։ Մարի աջողուն։ Ով եք դուք։ Նախ երկրորդը պատասխանեմ բուն հարցին։ Ասենք ես 4 քարտուի մեջ եմ էլի, ասենք դրսևորում իմ կյանքի դրվագները։ Ասենք ես քարտու տղա եմ, իմ ճիշտը միշտ ճիշտ ձևերով պահած, ճիշտի բոլոր ձևերով էլի։ Եկել եմ այստեղ հանդես գամ, կյանքի բերումով։ Հանդես գաք։ Երգելու եք ոնց հասկացա, ինչի մասին է ձեր երգը։ Շատ հետաքրքիր է ոնց հասկացաք։ Ուրեմն երգը հանգեր ջան ասեմ, հանգերը սրտիդ մոտիկ չընդունես, ասեմ, որ աղջկա մասին է, աս աղջիկը էլ է գոյություն չունի, կոնկրետն ես չէ էլի, որ մեկին է նկատ ունեմ, բայց ես երգով ես ուզում եմ ասեմ, ասենք, ինչ տեսակի աղջիկ եմ փնտրում, որն է էլի, ասենք, իմ ճշտի մեջ տեղավորվող աղջիկը, ասենք, ձևը, իմ փայ աղջիկը ես կյանքում, որն է, ուզում եմ ասեմ, խոսքի մարդ ես, ախպեր ջան, այդ տելևիզորով այդ աղջիկը կտենան ու լավ չի արդեն, որ տելևիզորա նայում, սկսեն կդուց։ Մանավանդ ձեր հաղորդումն են հենց ես իմ շուտ չէ էլի, իրիկունը 6-ին է գնում, երբ է գնում։ Բայց մի մարդ ես կարող է աշկով տենա իմանա, որ սենց մի հատ տաղա կա, որ այտենց աղջիկ կա փնտրում, որից ասեմ, որ շատ քիչ կա էլ, էդի վերացող տեսակ աղբեր։ Այսինքն ոնց որ խոսքի այդ աղջիկները հենց վերացող տեսակ են, այդ իմ ասած, ոնց որ խոսքի, ոնց որ սպիտակ վագրնա, պանդան, ու հետո ինքը կարմիր գրքի մեջ հասկանում ես։ Այդ աշկանից մի երկու հատ քաղաք ամնացել, մի 4 հատ Խոսրովի անտառով շում։ Դուք ուզում եք, որ նա ձեր երգը լսի եւ գա ձեզ գտնի։ Չէ, ոնց գա գտնի ինգեր ջան, մեզ թող միտեղ խախան նստի, մինչև գնան գտնենք իրան։ Ակտիվություն չցուցաբերի էլի ամեն դեպքում ինքը։ Ռաբիզ եք երգելու։ Ինչի՞ս մտածիր, որ ռաբիզ ենք երգում ընկեր։ Գիտարից։ Չէ, ընկեր ջան, նախ էսի ասեմ, որ կարող է խմորից գիտարա բերդից ընղրգել։ Բայց ես քեզ ասեմ, որ չէ, ես քարտում եմ, բայց զզվում եմ ռաբիզից։ Բա ինչ եք լսում։ NSYNC, Brian Adams, տես բաներ եմ էլ լսում, Ronan Keating։ Հասկացա, կարող ենք երգը լսել։ Դու չգիտեմ, բայց ինքը ուսով եմ կլսի։ Դե նվիրեք այն։ Ուրեմն ես կրկնում եմ, այս երգը ես նվիրում եմ իմ փայ աղջկան, իմ փայ
աղջկան, սկսում եմ։ Ես լովը ու դու։ Այսինքն I love you։ Փողոցում ոչ մեկի ժամ չես ասում դու, իմ ուզածն ես դու, մարշրուտքում տրուբից չես բռնվում դու, իմ ուզածն ես դու պոչուկիդ չունես տատու, իմ ուզածն ես դու, եթե ունես էլ գիտես մենակ դու, իմ ուզածն ես դու, լողանալուց երբեք չես նայում ներքև դու, իմ ուզածն ես դու, Քիմ Քարդաշյանի մասին ճիշտը չգիտես դու, իմ ուզածն ես դու, հիվանդ ժամանակ նույնիսկ չես տնքում դու, իմ ուզածն ես դու, ու տենց ամեստ ճիշտ ապրելով, մի օր դու ինձ ես հասնելու, որովհետև լավ տղուփա ես դու, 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 Facebook մտնում ես հորդ ձեռից բռնած դու, իմ ուզածն ես դու, իսկ ուտի դասերին շպագատ չես իջել դու, իմ ուզածն ես դու, խուժան անիկդոտ ոչ մի հատ չգիտես դու, իմ ուզածն ես դու, իմ ուզածն ես դու, քո հարսանյաց գիշերին չես մասնակցելու դու, Իմ ուզածն ես դու, տղա երեխու պասպորտ չես տեսել դու, իմ ուզածն ես դու, ու տենց համեստ ճիշտ ապրելով, մի օր դու ինձ ես հասնելու, որովհետև լավ տղուփա ես դու, լավ տղուփա ես դու, Love the fires do, love the fires do, yeah. Քո տոպիկը յուբկիցդ երկարա, քո յուբկեն հիմնականում շալվարա, քո շուրթերը անլոք արաշ չեն, քո կրսկերը արև տեսաշ չեն, Երբ որ քեզ զանգում են անծանոթ համարից, քո ձայնի փոխարեն լսում են միայն դու, որովհետև լավ տղուփա ես դու, լավ տղուփա ես դու, լավ տղուփա ես դու, լավ տղուփա ես դու, տղուց ծնվում ատղա, Շատ գեղեցիկ երգ էր իրոք։ Եվ ինչ էիք այս երգով ուզում հղել այդ աղջկան։ Դու ոնց որ իմ ապրածը լավ չես ընկալ ընկեր ջան։
Չգիտեմ ընդ ինչ ես մտածում, բայց մինչև ես իրան չգտնեմ չհամոստանամ, ոչ մի հղել ապեր։ Գարիկ! Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Հաջորդ համարը պատկերացրեք Հայաստանի ֆուտբոլի 9-րդ դիվիզիոնի 3-րդ տեղով պարտված մի հատ թիմ, վատագույն թիմը որ կա։ Խաղից հետո հանդերձանացելով գարաժների հետևը քննարկում է իրենց խաղը։ Դիմավորեք Բոնիենս։ Ես մարզի չեմ, թե տրին է, Սենսեյ ջան, ուր ես ընձիս պես էր դու սորվեց է, Սենսեյ ջան, ետ ընձիկ լսես Սենսեյ ջան, իջի խաղանք, Սենսեյ ջան, իրս եմ, դու ես ինչ սև խաղցան ես, Արիլ, ինչ, դու ես ինչ սև խաղցան, ինչ հո, Արիլ, էդ ինչ կնդագ է, ոնց ինչ կնդագ, էդ ինչ կնդագ է, ու դիս կեզ ետ կնդագ է, դու չգիտես ֆուտբոլում չգրված օրենք, 3 հատ գոլ ես խփում, կարաս գնդակը հետատ բերես, հետրիկ եմ արել, հետրիկ էր է, տղեն 3 հատ գոլ է զարգե, 2-1 է պրձե խաղը, տղեն 3 հատ գոլ է զարգե, 2-1 կրվել ենք 3 հատ գոլ է զարգե տղեն, 2-ը մեզի մի հատը միրանց, ուստեր էդ կնդագը, դու արջանի չես էդ կնդագին, ուր է, մնացածը ուր են, Եկա, Արիլ է, վայ ես, դու տարբասապա ես, թե ուկրոպ, այ տաղա, Կնդագոր կուկա ընչի վեշնի հատբիտ կենես ընչի ծերով չես պրնե էդ կնդագը։ Այս ծերնոսերով հազիվել էտ անեմ, էլ է չես կտում։ Ես ինչ ծեր։ Դա ծովոց կտում։ Հանի ռադ առ այդ ծերնոսները, վադես այ վալդես։ Վադես վալդես, դու մարրոլ ես դու տարբասապաչ ես։ Հասկացանք, նախորդ խաղին 9 հատ կարմիր էինք ստացել, ստիպված ես խաղը 2 հոգով պտի յոլա տանեք, չկրծակ տանեք, ծով։ Այդ երեխեքի ծերը, բրնած որ գելնիք այդ հիմնի ժամանակ, դու ընչի այդ երեխեքի ծերը պաշ չեք, թող է սա խաղը երեխեքի ծերը բրնած խաղը։ Երեխա թոսովորի էլի ո։ Կամ դու այդ գոլը զարգելուց հետ այդ ուր էր կեզ ժամ։ Գնացել էի գոլ ընկեր հուս նվիր էի։ Դու չես կրնաս ես այդ ընկերույթ կաս տաջոն 3 ժամ բետում ես բանգլադեշ նվիրում կալիս ես։ Դու ընչի էիր խմե խաղից առաջ, չեմ եսե խաղից առաջ որ խմել ոչ ուդել։ Չէի կարա չխմեի։ Ինչի չէիր կարա։ Ախաշ ետ ոնց մի բաժակ չխմես։ Խաշակ էր։ Խաղից առաջ խաշ ես կեր է։ Դու մենակով խաղից առաջ մեզ խաշ ես կեր է։ Այսքան բաներ։ Դու սախտոր ես, դու մարոլ ես։ Պետրուշկա եք դուք ֆուտբոլիստ չեք։ Կամ դու բաց գոլերին, դադար դարբասին ինչի գոլ չզարգի։ Դադար չէր, մեջը սետ կա կար խփելու է չէ դադար։ Ասամա դադար չէ։ Մեջը սետ կա կա։ Ձեր ուղեղը սամիտ է, սամիտ։ Կամ դու ածին էր էլ է, ինչի վերջի պահին որոշեցիր հետ դառնաս։ Ադե չգիտես տրիներ, սնա հավատեմ դևոն սե ֆուտբոլիստ անցավ, ես է փոշմանեցի։ Այդ լավա բան չեղավ ոնց յարա։ Բայց ճիշտ նա տնանք լավ էին խաղը, մորա։ Տնանց հարցակվողը ոնց որ ես մեր գյուղապետի թեկնածուն են ներ։ Այդ ոնց էր խափը, մորա, սաղից խափը։ Այդ խափը մեր։ Չոլում էր։ Ատասեց էր անում ինչ։ Ասա բաներ էր անում։ Լսի։ Դու հորս խափլան չասես, ինքը ընդիր թեկնածու է եղա։ Լավ հանգստացի։ Լավ ասա բաներ էր անում։ Արա երկուսով չկրծակ խաղայք, յոլա տանեք խաղը։ Ման ասել ես իլելի ինչ ասել ենք տեղին ենք ասել։ Ինչ է կսեր խայդարակ եք եղետ, ով ես է։ Ինքն ես է։ Ես եմ սե։ Ինչ ես է։ Ես, տրիներ ջան, ինչ չմեղադրից, ես դրել եմ ամեն ինչ անկեղծ ասել եմ։ Անկեղծ ասել եմ, որ ես քշեները տակս եմ անեմ։ Վայ։ Սիկ բա ուկրոպ չէ։ Ատռիներ, բայց խես բողոքը մենք երկուսով ենք, ինչ պետք է անենք։ 2 հոգով ոնց խաղանք։ Ինչ ախտե երկուսով ինչ ենք։ Դուք տեսել եք մենակով Ռոնալդոն ինչ է անում։
տեսել եք Կարակ Բելը եզրով ինչեղ կճղ է գնցնի մենակով, Մարսելոին տեսել եք մենակով ինչեղ գնցնի պասկուտա գորգ զարգեն, տեսել եք Վարան արա, Թորանը թայ է, 19 տարեկան, տեսել ես ինչեղ առաջինը կտրնի գնդակներ կվերցնի, տեսել ես Կասիլաս Օգլերի ժամանակ ինչեղ վիխտ կենե, տեսել ես Կարվախալը ինչեղ մենակով պասեր կուտա, տեսել ես Դիմարյանց պես մենակով ինչեղ պասեր կուտա, մենակով իսկ դուք երկու հոգով վեշպան չեք կրնային եք։ Հերի քայլի Ռոնալդո, քեզ վատ Ռոնալդո եմ, քեզ վատ Իրինա Շեկի հետ կքնեմ, հենա գիտես էլի։ Կռինը, տո այ մարոլոր կսեմ գնացեք ինտերներով տեսեք դրանց սովորեք այդ մոդելային բաները չեմ ասեք, քիչմ Զաբալետայի խաղերը նայեք, Գյորգի Հաջիի խաղերը նայեք, Սալիհանի ջիջի նայեք ինչ գոլեր է։ Մենակ դու ես բողոքը, մենք է բողոքելու տեղ ունենք։ Մեջքից խիա գրած 17-ա գրած մեջ, խիա գրած։ Նորմալ համար է 17-ը ինչ է։ 17-ը նորմալ է, խիա տակը գրած, կենտրոնից Բանգլադեշ։ Հե։ Կենտրոնից Բանգլադեշ։ Այ օղրաշ, գրած է 17 կենտրոնից Բանգլադեշ ջնջեք գրեք կենտրոնից գոլերի մոտ կարող է հասնիս։ Այս հլը մի բան է ես ասեմ, էլ ես անտերների տակ խիշ պորներ չկա, սղամ եմ ցելի դաշտով մեկ, տարել էր սղամ եմ։ Շիպեր։ Հա էլի։ Դու այ դունդուկ, ուրդեղ ես տեսե բոբի գոդերի տակը շիպեր եղնի։ Մազոլա սաղ։ Աբեցել եմ մի րոպե, մենք թազա մարզա շապիկ երբ ենք ստանալու։ Վերջան կամ են մյուս թմի հետ մայկեկով փոխվանք, դրանց մայկեկով ենք խաղան։ Ինչքան կարելի է ուրիշ թմի մայկեկով խաղան։ Իա, համել հելը մի րոպե, հա, դու ինչ ես խոսում, սաղ քո պատճառով կրվան, կարա։ Ինչ է, Արա գնացի հասել ես է դրանց գոլեի մոտ հետ չես գալիս, արա, խի հետ չես գալիս։ Այդքան վազ է հասել եմ ուր հետ գամ, Ճիշտ ասա։ Հելը դու արի էլի։ Արա ես դարպասապահն եմ, գոլերը ոնց թողնեմ գամ։ Թողարին դե գոլեր կա։ Ասա, անորմալ։ Ճիշտ ասեմ։ Չիրո Ֆերարան ասա այդ։ Քիչմ Չեզարը Պրանտելին նայեք, Չեզարը Մալդինի նայեք ինչ խաղեր է խաղացել, սովորեք մեկ բան։ Լավ, մորցանք ես մեն ինչը, դիմացը կարևոր խաղ կա։ Տրեյներ, ես որոշել եմ ինչ անենք, որ հաջորդ խաղը կարենք։ Դուրս ես գալի թիմից։ Չէ, հումորներ մեկ անի, տրեյներ։ Մյուս խաղը, տրեյներ, մյուս խաղը Լճաձորի հետ ենք, չէ։ Ուժեղ թիմը։ Ես առաջարկում եմ տրանսֆերային պատուհանի ժամանակ, այդ Լճաձորի ամենալավ ֆուտբոլիստին, վրատարին առնենք, տանենք պատվալ պահենք։ Վրատար չինի, ոնց տշեմ կմտնի։ Լավ բան չեմ ասեմ, լավ բան չեմ ասեմ։ Այ դումբո, տրանսֆերային պատուհանոր բացվի, ես քեզի կծախեմ iPhone 5 կառնեմ։ Հենա իրան ծախի էլի։ Իրան ծախեմ մաքսիմում Nokia 3310 առնեմ։ Վատես Հիտլեր։ Վատես Վալդես։ Հա ինչ Իբրահիմովիչ։ Ինչ Իբրահիմովիչ, բարախը կնես մոդրի։ Հիմա ինչ ենք անում։ Լավ, մյուս խաղը այն $800 օսելեր հետ, ընկերական խաղոր PSV ընտվենի հետ պետք է խաղանք, $800 կհավկեք։ Ինչի համար ենք հավկա։ Այդ խաղը դուք չեք խաղա, տոնց առնինք որ նայեք գոնե։ Սիրահարված տղան որոշել է իր ուզած աղջկան նվերներ ուղարկել իր ընկերոջ միջոցով։ Ծանոթ իրավիճակ է ես համոզված եմ եւ դրա համար դիմավորեք Արամեն Պետրին եւ Վաչին։ Հիմա իրաց պաձես դում եմ, հա։ Ապեպես դու գայր տայրել ես արջուկը բան, ապեր ինչ մի Հա, որ հերը տունը լնի, հերն էլ ասում են վայրենի դեմք է, ապեր, ագրեսիվ վայրենի դեմք է։ Ոնց վայրենի չիշ, գիտես ինչ վայրենի է, այսօր հայաթում իմացա տղեկներին ասում են, այս վերջերս մի երկու օր առաջ մի հատ տղա, ծաղիկները ձեռը, եկել աղջկա մոտ, ծաղիկները ձեռը, ու դուս է եկել աղջկա պաձեզդից, ծաղիկները հետևից։ Հա, ապեր հաստատ գործի, հա։ Հաստատ գործի, նայ, եթե գործի և բան անեմ, հա, կտամ շուտ կետ, լավ ապեր, լավ, այս ինչ մի անա, ես է պտի, դուք, ես են ենք հարսում,
Դուք կանանդելամ։ Ես բա դուք գործի չեք։ Ինչ գործի արա։ Դու ես արա։ Ինչ գործի արա։ Ինչ գործի արա։ Դուք հավատում եք Արջուկին։ Դուք հավատում եք Արջուկին։ Արջուկի վկաներն ենք։ Արա ինչ Արջուկ արա։ Ինչ Արջուկ արա։ Տաքսի սերվիս Արջուկ։ Ես էլ մեր վիզիտ կենա ուզում եի թողեի դրան արանքը։ Լսի, դու գիտես քանի մարդ է մնացել դրան արանքը արա։ Ստե մենակ լուսի մարդը իրավունք ունի դուռը ծեծելու եղավ արա։ Բա ես էլ լուսի մարդն եմ, բա ես էլ լուսի մարդն եմ։ Բա արջը։ Ես էլ լուսի արջն է։ Բա ծաղիկներն արա։ Ես ծաղիկներն է, որ հանկարծ մատս կողեմ շտեպցելը տոկը խփի հանգիստ դնեմ դոշիս պարկեմ, էլ ձեզ նեղություն չտամ։ Արա ձեր ես առում, չեմ ասկում, լուսի մարդը երեք էլ, ով ես արա։ Ասում լուսի մարդը, գազի մարդն եմ ես։ Արա բա Արջուկ արա։ Արջուկն էլ ես թանկացումների հետ կապված, որ մարդկանց սիրտը շահեն ուղարկել են այդ հայրուց գազարտից։ Արա ժոգի դու։ Ես ժոգի դու մոտ ես եկել արա։ Մոտ եմ։ Ես ժոգի դու մոտ ես եկել արա։ Արա ես մի հատ 23 տարեկան կուկլե աղջիկ ունեմ։ Ես եմ ես տունը ապրում։ Ես կնգաց հետևից ես եկել արա։ Չէ։ Ես կնգաց հետևից ես եկել արա։ Չէ։ Ես ի՞նչ նամակա։ Ես ի՞նչ նամակա։ Կներես, ես չէի ուզում որ սենց լիներ, հուսով եմ մեր հարաբերությունները կշտկվեն։ Ես ով ա գրի արա։ Հայրուց գազարտը։ Ձեր ես առնում արա, հենց իմ ասատը չէ ոտերից հենց իմա կջարդեմ։ Չէ, հենց իմի կջարդեմ ոտերը, տասը ես ինչ ա։ Բանը, ճիշտ ասած բանը, ես ջրի մարդն եմ, հա, ջրի մարդն եմ, ինչ խապեմ, հա, ջրի մարդն եմ, ես էլ բանն է, Արջուկն է, որ ջրաչափի տվյալները նայելուց ես դնում եմ, որ ծնգներս չծավա, որ այս ես նայեմ, էլի։ Էլի կայնի։ Չէ։ Լսի, իմ ներվերն արդեն բլբլտում արա։ Ուզում ես ես կես սատ կսնեմ արա։ I love you։ Ես ինչ ծին արա։ Արջուկն է։ Ես կարող է պապուկ աղալիկա կուլ տավի արա, ես ինչ արա։ Չէ ման։ Խպում ես ասում I love you։ Արա ոնց որ կնիկս էլի արա, խպում ես ասում I love you արա։ Լավ։ Անգստացի մի հատ արա։ Ուրեմն մենք սոցհարցման համար ենք եկել, ինչ է կարծում, ուրեմն ես մեր կառավարության վերաբերմունք է ժողովրդի հանդեպ, արդյոք արդար է։ Լսի այ լորդ, ինչ կապ ունի արա քո սոցհարցում ես Արջուկի հետ արա։ Բա կառավարությունը ինչ կապ ունի արդարության հետ։ Լսի, դու ինձ մի խապի, ես կեզի լուրջ բան եմ ասում, ես ժոգել եմ դու ես ինչի մարես բերը, ու մարես բերը։ Եսի բերել ես աղջկաս եմ, արա, եսի Տրայանսկի Արջուկ, արա, մեջը ուզող տղեք են լծված, մտնում են տուն, հելում են արձակում են աղջկաս վրա, արա, ես ինչ արա։ Վայ, ձեր բնականը 45-ն է, ես 46-ի դուրը պտի ծեծեի, ոնց եմ մորացես, ես շփոթվել եմ ձյաժան։ Բա ինչ եմ շփոթվել եմ ձյաժան։ Արի ծեծի։ Կծեծեմ։ Արի ծեծի ասում եմ։ Կծեծեմ ձյաժան։ Արի ծեծի արա։ Արի ծեծի։ Կծեծեմ։ 46, հա ասում ես։ Հա։ Ծեծի։ Դղ։ Պաստորեն ճշտով խարդել ես, նավ։ Եղավ ջան, դելավ, հաջողություն։ Ես ինչ լավ բրծա, ես ինչ լավ բրծա։ Արա ես էլ իմ տունը կպցրել եմ իրար, արա ես սենյակներ, արա։ Արա խես խապում, ում մոտ ես եկել, ասալը։ Ես էլ բրտում։ Անկես ասում եմ ես ով եմ, ես ինգերս ատվեց ձեր աղջկանա սիրում, ասես տար, որ կրված էին, ուզում են բարիջեր, ասես տար, բրի գիտենք դու գործի ես։
Չհասկացա։ Ավելի ապուշ բան չէիր կարա օրինել, արա։ Չեմ օրինում ես բան, ասում եմ ընկերս հետո դու ջայլ չես եղե։ Իրելի։ Չես սիրեմ է այդ աղջկա։ Սիրելի։ Բա իրան փափուկ խաղալ չես ուղարկե։ Հետ աղերգի արա։ Հետ աղերգի։ Արա չես, ասում եմ ընկերս ա ուղարկե, Կարենն ա ընկերս ա ուղարկե։ Արա ուր է այդ տղեն։ Ես զանգեմ տուգա։ Զանգի թոկա վերևել է։ Ապե պալիտ են գլե, արի։ Տունն էր, արի։ Անուն ինչ է։ Կարենն ա անուն։ Հեսա թոկա գզևուցենք։ Արիս տղել է, տղա ջան։ Բարև ձեզ։ Լսիլ է։ Այ ամաչկոտ։ Ես ենքան դուխ չունես ընգերոչը դես ღերգել, որ բան նվիրի աղջկաս արա, թասիվ չունես արա, տաղամարտկություն չունես արա, բա իմ աղջկա թասիվնով պդի պայի արա, ումա պետք է ձև ամաշկոտ փեսը արա, արա իմ կահար իմ աղջկան պետք չի ընտանապես դες ամաշկոտ մարդ արա, մի կես տաղամարտկություն ունեց, երես ինչ ամաշկոտ տաղա ես դու արա։ Սավը տանեմ, ես Կարենը չեմ։ Բա ով ես։ Ուղղակի Կարենը էլի ամաչած գաստ է։ Արա ուր է իդի, արա Շնորհակալություն, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։